Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է։ Հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք դիվանագետ վերլուծաբան Վարդան Հակոբյանին։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Մեր զրույցը սկսենք այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի մի շարք հայտարարություններից, որը վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերություններին, Արցախի խնդրին։ Նա հայտարարեց, որ դատելով Ալիևի հայտարարություններից եւ գործողություններից, նա ցեղասպանություն է նախապատրաստում Արցախահայության նկատմամբ, նաև նշեց, որ այս քայլերով կարծես Ադրբեջանը լեգիտիմացնում է ապագայում հերթական ագրեսիան, և սա ըստ էության կարելի է համարել, որ հերթական ճգնաժամի առաջ են կանգնում մենք Ադրբեջանի հետ այս հարաբերությունների շրջանակներում։ Նախասեմ, որ մենք Ադրբեջանի հետ վաղուց են կանգնած այդ ճգնաժամային իրավիճակի մեջ, որը ավարտվում է պատերազմով, դա արդեն ճգնաժամ է։ Մշտական, այսինքն կոնֆլիկտը մշտական է մոտ 30 տարի է, եթե չասենք պատմական առումով, որ 100 տարի։ Այստեղ ինձ թվում է մեր համար ամենահետաքրքիրն է, որ մենք հակադրության կոնֆլիկտի, ինչպես ասիք սկզբից, մեջ ենք մտնում ոչ թե Ադրբեջանի հետ, այսինքն դա կա ինստինկտիան, այլ հենց մեր իշխանությունների։ Այսինքն արդեն դժվար է նույնիսկ բարեր գտնել բնութագրելու համար, թե վերջին հաշվով ով հասցրեց այս իրավիճակին։ Եվ հիմա որպես ինչ եք ասում, եթե ձեր արտաքին քաղաքականությունը 18 թվականին սկսվեց նրանից, որ Արցախի պրոբլեմը դա ազգամիչյան կոնֆլիկտ է, իսկ Ադրբեջանի տարածքում ինչ որ տարբեր էթնոսներ կան, իրար հետ վիճում են, Հայաստանի ինչ կապ ունի դրա հետ։ Եթե դուք սկսեցիք նրանից, որ ասում եք, խոսքս իշխանություններին է վերաբերվում, որ հարցի լուծումը պետք է բավարարի երեք կողմերին, այսինքն Հայաստան, Արցախ եւ Ադրբեջան, ադրբեջանցի ժողովրդին եւ Արցախի, կարծես թե Արցախը ինչ որ մի հայերից տարբեր ինչ որ զանգված է։ Մի խոսքով, եթե ամեն ինչ, ամեն քայլ ձեր արտաքին քաղաքական, թե ներքին, այսինքն Ղարաբաղի ազատություն տարածելով նույնիսկ, ճիշտ է, դա օֆիցիալ չէր հայտարարվում, բայց ժողովրդի մեջ դա էր տարածվում, որ ես ամեն ինչի մեղավորը Ղարաբաղցիք են, թող պրծնենք, գնանք դրանցից եւ այլն։ Այսինքն, եթե այդ վիճակին եք հասցրել, բերել եք, հիմա ինչի մասին է խոսել, ասենք թե այդ ինչի համար խոսել այդ վտանգների մասին։ Երբ որ վստահ եմ, ասենք նույն 20 թվականի այդ 44-օրյա պատերազմին, երկու տարի էր անցել, չէ՞, երբ որ իշխանության էին եկել, կարելի էր պատրաստվել այդ պատերազմին, ամեն ինչ խոսում էր դրա մասին, տարբեր մասնագիտական խմբերով ես ինքս այդ թվում միշտ զեկուցագրեր ենք ներկայացրել, թե տարբեր մարմիններ, արտգործ նախարարություն, կառավարություն եւ այլն, որ դատելով նրանից ինչ տեղի ունենում Նախիջևանում եւ ինչ տեղի ունենում Արցախի սահմաններում, Ադրբեջանը պատրաստվում է հարձակման։ Նաեւ դատելով շատ արևմտյան քաղաքական գործիչների արտահայտություններից, օրինակ ասենք, երբ որ Թրամփը շնորհավորեց Ադրբեջանի հանրապետության անկախության 100-ամյակը, նա Ալիևին, երբ որ այդ շնորհավորագիր ուղարկել էր, այնտեղ վերջի տողերով պարզ ասում էր, որ շատ շուտով այդ հարցը դուք կլուծեք եւ մենք կլուծենք արդեն ընդհանուր, ու խոսքը վերաբերվում էր Իրանի հարցերը լուծելու մասին։ Այսինքն ամեն ինչ խոսում էր դրա համար։ Բացի դրանից, ասենք Ռուսաստանը իր կողմից բազմաթիվ անգամ զգուշացնում էր, այդ որ ասում են այդքան Լավրովի առաջարկ, եւ միշտ այսպես կողք մղելով իրական, այսինքն ժողովրդին չներկայացնելով, որ թե Լավրովը, թե նախագահ Ռուսաստանի կոնկրետ առաջարկներով էին հանդես գալիս, ես զգուշացնում եմ, որ չափազանց վտանգավոր է իրավիճակը, որ պետք է դիվանագիտական խաղաղ ճանապարհով այդ հարցը լուծել, պետք է լուծել նաև միջնորդների Արցախում տեղադրելու հարցը, բայց փաստորեն այս իշխանությունները հրաժարվել են։ Հիմա ամեն ինչից հետո, պատերազմում էլ պարտվելուց, ուրեմն վերջնագիր ստորագրելուց հետո խոսել, թե վայ գիտեք, արցախցիներին ուրեմն ցեղասպանություն է սպասվում է նոր ագրեսիա Հայաստանի նկատմամբ, դա ուղղակի երեսպաշտություն է, դա
անամոթություն է ուղարկել։ Լավ, ինչ անել, պարոն Հակոբյան, ես բարակայեմ, հա, ինչ կարող էր անել, որ չի արվել այս ընթացքում։ Տեսեք, հիմա Փաշինյանը շատ դեպքերում կրկնում է ընդդիմության քննադատությունները, հա, որ տևական ժամանակ խոսվում է, որ Արցախը չի կարելի թողնել Ադրբեջանի կազմում, քանի որ այնտեղ ցեղասպանություն տեղի կունենա։ Ադրբեջանը չի հանդարտվելու նրանով, ինչ վերցրել է, եւ նա շարունակելու է հասնելու է միջև Երևան։ Հիմա նույն բանը Փաշինյանը կրկնում է։ Լավ, հիմա դիվանագիտությունը մեր ինչ ուղղությամբ է ընթանում։ Մենք ունենք ինչ որ նախագիծ, հա, ինչ որ նպատակ դիվանագիտական, որ այդ քայլերի հաջորդականությամբ գնանք։ Գիտեք, ես էլի եմ ասել ձեր ստուդիայում, որ մենք քաղաքականություն արտաքին չունենք, այսինքն հասկանալի պետության համար, որ ասվի այս է Հայաստանի այսօրվա արտաքին քաղաքականության կոնցեպտն է, այսինքն նպատակները, քայլերը, դա գոյություն չունի։ Մենք կարող ենք ենթադրել, որ ինչ որ բաներ կան, այսինքն վերջին հաշվով տեսեք, շատ տարօրինակ բան է ասում, երբ որ մեզ, օրինակ ինձ, երբ որ չեն հարցնում, թե ինչ կարելի անել, ինչ արտաքին քաղաքականություն կա, ես գիտեմ, թե ինչ կարող եմ պատասխանել, բայց երբ որ հարցնում են, ասելու բան կարծես դժվարանում ես ասել, որովհետև տպավորություն է ստեղծվում, որ համենայն դեպս բոլոր այն քայլերը, որ արվել են արտաքին քաղաքականության միջազգային հարաբերություններում, սրանք շատ հասկանալի են, սրանք հստակ գծված և պատվիրված հրահանգներ են։ Ում կողմից պատվիրված։ Գիտեք, այդ հիմա տարբեր, ուրեմն, անուններ են դրան ասում, լիբերալ գլոբալիստների, արևմտյան կենտրոնների, այսինքն հարցը գալիս է ինչից, այն հիմնական աշխարհաքաղաքական խնդիրը, որ ունի արևմուտքը, այստեղ էլ եմ ասել ձեր մոտ, որ տեսեք, մի կողմից, ուրեմն, շրջապատել Ռուսաստանը անկայունության գոտիով ամբողջությամբ, Բալթիկ ծովից, Ուկրաինայով, Հարավային Կովկասով, միջև Կենտրոնական Ասիա, և այնտեղ հրդեհել այդ իրավիճակը, սա նպատակի նրանց աշխարհաքաղաքական մի հիմնական մասն է, մյուս մասը այ անդր Կովկասում հրդեհելով միջին, ուրեմն, Կենտրոնական Ասիայում հրդեհելով դուրս գալ Չինաստանի սահմաններին, այսինքն ստեղծել այնպիսի իրավիճակ աշխարհաքաղաքական, որտեղ իրենց մրցակիցները, Ռուսաստանը և Չինաստանը, դրվում են շատ դժվարին վիճակի մեջ, նաև Իրանը, ինչպես Իրանը, նաև Իրանը, դեք Իրանը ասենք մի քիչ ավելի փոքր մասշտաբի, բայց Իրանը, նրանք նայում են ընդհանրապես Ուկրաինայի նման, որ Իրանում պետք է իրավիճակը խառնել ինչպես Ուկրաինայում, բերել կամակատար իշխանություն և դրանով հարցը փակել, այսինքն մի տեսակ վերաբերմունքը Իրանին մի քիչ ավելի ցածր է, այսինքն այս խնդիրներն են անում, և այդ խնդրում մի հարցում, այսինքն Հարավային Կովկասում այդ հարցը լուծելու համար պետք էր նույնպես մի կառավարություն, որը կատարի այն, ինչ պարտադրվում է նրանց կողմից, և 18 թվականին, ինչպես Բոլթոնը ինքը խոստովանեց, և 18 թվականին, երբ որ եկել էր Հայաստան, և ես վերջերս, երբ որ հայտարարեց, որ այո, իրենք բազմաթիվ այդ տեսակ հեղաշրջումներ են կազմակերպել, իշխանության են բերել իրենց մարդը և այլը, և տեսեք, փաստորեն ՆԱՏՕ-ի համար ստեղծվում է հսկայական մի հատ կոմունիկացիոն, ճանապարհ է ստեղծվում, որ Եվրոպայից մինչև Հարավային Կովկասով, Ուկրաինայով, այդ Կենտրոնական Ասիայով դուրս գալ, և ամբողջ այդ տարածքը, այսինքն հիմնական եվրասիական կամ ասիական այդ հսկա տարածքը, ոնց ասած, ճեղքել Ռուսաստանին, Իրանի դեմ դուրս գալով, և այդ հանձնարարականները, այս իշխանությունները կատարել են, այսինքն կներեք միտքը շարունակեմ, այսինքն մենք գիտենք, հասկանում ենք վերլուծաբանները, որ այդ ցիրկուլյարը, որ իջել է Հայաստանի, ասենք, արտաքին քաղաքականության վրա, դա կուրորեն կատարվում է, իսկ ես ինչ որ ասում է վարչապետը, որ ես է վտանգներ են և այլն, դա ուղղակի, ոնց ասեմ, թոս փչել են ասում, ինչ են ասում, այսինքն ժողովրդի աչքերին այդ բանը փչել, կուրացնել, որ ժողովրդը իբր թե տեսեք այս իշխանությունները մտածում են իրենց ազգի մասին, և սա, ինչ ասեմ, անամոթության ձև է։
քաղաքական։ Դուք ասում եք հրդեհել այս տարածաշրջանն այդ գոտին, հա, բայց մեզ ներկայացնում են, որ տեսեք, ավակական արևմուտքը ավելի շատ է շահագրգռված, որպիսի հարավային Կովկասում, Հայաստանում, Ադրբեջանում հաստատվի խաղաղություն։ Հա, խաղաղություն հաստատվի, արևմուտքը կֆինանսավորի այդ խաղաղությունը, կոպիտ ասած, միլիարդավոր եվրոներ են խոստանում այդ պարագայում։ Մեզ ներկայացնում են, որ խաղաղությունն է, հա, այն հիմնական նպատակը, որ պետք է լինի հարավային Կովկասում, այո։ Այդպես չէ, դուք հրդեհ եք ասում, իրենք խաղաղություն են ասում։ Ես հրդեհ եմ ասում, այսինքն իմ կարծիքով նայում եմ այն, ինչ որ կատարվում է, տեսեք, այս տիպի քաղաքական գործիչները, որոնք վերջերս դրվեցին, բոլորը եկել են խաղաղություն կարգախոսի տակ։ Զելենսկին ինչ կարգախոսով եկավ։ Եթե մոռացել եք, հիշացնեմ, նա եկավ, ասեց, որ ես խաղաղության նախագահ եմ և պետք է խաղաղություն հաստատեմ։ Արդյունքը ինչ եղավ։ Ժամանակին Սահակաշվիլին 2008 թվականին խաղաղությունից էր խոսում, ծաղկելուց, արևմուտքի օգնությունից, արդյունքում ինչ տեսանք, պատերազմ և տարածքային կորուստ։ Ուկրաինայում ինչ ենք տեսնում, պատերազմ, սարսափելի ծանր և տարածքային կորուստներ, հսկայական կորուստներ։ Դա նաև կարող ենք ասել մի քանի տարբեր շրջանների, տարածաշրջանների մասին, Հյուսիսային Աֆրիկա, Բալկաններ և այլ։ Այսինքն ստացվում է, Օրուելի են հայտնի, այդքան արդեն ծեծված է դարել, որ ասում է խաղաղություն դա պատերազմ է և այլն, և այլն։ Այս մոմենտը հատուկ է նեոլիբերալիզմին, այսինքն ցինիզմը և երեսպաշտական այդ մոմենտները հատուկ են։ Մենք այդ փորձ ունենք նաև 90 թվականներից, երբ որ Արցախի հարցն էր և արևմտյան գործիչները գալիս էին այստեղ և հայտարարում էին, որ խաղաղություն կլինի, ես կլինի, Եվրոպոլիս կկառուցենք, Հայաստանը կծաղկի, ես խոստումն եմ, միլիարդներ կտանք, մինչև հիմա սերբերը սպասում են այդ միլիարդներին, մինչև հիմա խաղաղության են սպասում, դա գոյություն չունի։ Հիմա փաստորեն մենք տեսնում ենք, որ այս իրենք ինչն են անվանում պատերազմ, այսինքն, որ հանուն ժողովրդավարության և լիբերալ գաղափարների պետք է տալ վերջին կռիվը, շատ նմանվում է բոլշևիկների համաշխարհային հեղափոխության գաղափարախոսյանի միջալուց, լիբերալները, նեոլիբերալները իրենց գաղափարախոսյունը և այդ ամբող ծրագրերը նախապատրաստել են, այսինքն ելել են հենց սովորելով Տրոցկում, Տրոցկուց, դա Տրոցկու գաղափարներն է, պերմանենտ հեղափոխության, հիմա այդ պերմանենտ հեղափոխությունն է, և երբ որ մեր ղեկավարությունը ասում է, թե խաղաղության դարաշրջան ենք հաստատելու, հիմա տեսեք, արդեն ինքը ուզի թե չուզի, զգուշացնում է, որ կարող է նոր ագրեսիա լինի, որտեվ այդ իրենց ասած խաղաղության տակ թաքնված են, ինքը լավ գիտի ինչ ծրագրեր, իսկ այդ ծրագրերը անշուշտ, անկասկած բերելու են պատերազմի։ Մի ուղղակի ուզում եմ բան ասեմ, որ հարցը այստեղ ոչ թե Ալիևի միայն հարցն է, ցանկությունը, հրեշը և այլն, կամ սրա անկարողությունը, հասկանում եք, այստեղ նյուանսը այն է, որ մեծ խնդիր է դրած, թե սրա առաջ, և թե Ալիևի, և թե Թուրքիայի։ Ինչ խնդիր է։ Դա հակառուսականությունն է, այսինքն այստեղ թե Ադրբեջանը, թե Հայաստանը որոշակի դեր ունեն կատարելու։ Նպատակը այն է, որ ամբողջ հարավային Կովկասը, մասնավորապես Ադրբեջանը, Վրաստանը հանեն Ռուսաստանի դեմ, որպեսի այն կայծը ուժեղ լինի, որպեսի ադրբեջանցիներին հանեն ռուսների դեմ, մենակ ռուսացիացություն քարոզելը բավական չէ։ Այսինքն պետք են քաղաքական ընտեսակ, ուրեմն, կետեր, որոնց խփելով դու ադրբեջանցիներին քանես ռուսների դեմ։ Սա արդեն Ղարաբաղի հարցն է։ Այսինքն Ղարաբաղի հարցը ավելի այդ առումով քաղաքական է և ավելի, ոնց ասեմ, օգտագործելի, քան թե Հայաստանի կամ այս իշխանությունների, որպես այդպիսին ասած, հենց Ղարաբաղում է բարձրանալու այդ կոնֆլիկտը, նորից սկսվելու, և դա պատճառը լինելու են ոչ միայն Ղարաբաղցիք, որ պետք է պաշտպանեն իրենց, այլ նաև խաղաղապահ ուժերը այնտեղ տեղադրված և Ադրբեջան։ Ալիևը ասում է, որ եթե ժամկետը լրացավ, ուրեմն պետք է դուրս գան, այլևս երկարացնելու խնդիր չկա։ Եվ որպեսի Ալիևին դրդեն դրա համար, պետք է Նիկոլ Փաշինյանի Հայաստանը,
vor այնպիսի իրավիճակ ստեղծի, որ Ալիևին, այսպես ասած, գրգռի այդ քայլեր անելու համար։ Ասել եմ մի անգամ ձեր մոտ, որ նույն դանակ սրելու քարի է նման Հայաստանը։ Այդ ադրբեջանական դանակը սրում են Հայաստանի կամ Ղարաբաղի այդ սրակ, չեն ասում այդ քարին, դրա վրա, որպեսի ուրեմն Մխրճյան ռուսների։ Հիմա դուք ասում եք ռուսական ազդեցությունն է խնդիրը, հա, Ռուսաստանն է խնդիրը այս տարածաշրջանում, եւ պետք է հակառուսական այդ ալիքը ստեղծվի, որպեսզի Ռուսաստանին դուրս հանեն այս տարածաշրջանից։ Այս տարածաշրջանում տարբեր շահերի բախման դաշտ է այս տարածաշրջանը։ Դա արևմուտքն է, Եվրո հավաքական, ասենք։ Բայց իրականում այդ հաճախ որ ասում են խորքային պետություն, եւ այդ գլոբալ լիբերալիստական հեղափոխություն մի կողմից դրանց շահերն են նպատակներ, ինչպես ասեցի, մյուս կողմից ռուսների, որտեղ ռուսները միջալից մի կողմ դրեք, թե ռուսները ուղղակի հանուն հայերի եղբայրության եւ այլն, ռուսների համար նույնպես այստեղ այդ տարածքը կենսական է, եթե նրանք թողեն թուրք-ադրբեջանական այդ դաշինքը ստեղծվի, վերջ, Ռուսաստանը կտրվում է ամբողջ մերձավոր արևելյան տարածաշրջան։ Հիմա շատերը ասում են, լավ, մեզ ինչն է կապում ռուսների հետ, եթե մեր շահերից բխում է, որ ռուսները այստեղ չլինեն, եկեք այնպես անենք, որ ռուսները այստեղ չլինեն։ Հիմա մեր շահերը, Ռուսաստանի շահերը այս բարակայում համընկնում են, թե չեն համընկնում, եւ շատերն այդ հարց են տալիս, դե Ռուսաստանը լավ դաշնակից չէ, մենք ինչու պետք է այստեղ Ռուսաստանի շահերով անհանգստանանք, լավ չէ, ռուսները դուրս գան, մենք դառնանք մեծ արևմուտքի մաս եւ ապրենք արևմտյան ստանդարտներով։ Գիտեք, այդ ռուսները լավն են, լավը չեն, դա մանիպուլյացիայի ձև է։ Ուղղակի մանիպուլյացիայի ձև է, հարցը քաղաքականության մեջ այդպես երբեք չի կարելի դնել։ Մի ժամանակ դնում էին հասցնելով ռուսապաշտության, ինչև ես վերջերս էլ, եւ այսօր էլ մեր ժողովրդի մի մասը ռուսապաշտության դիրքերից է խոսում եւ պահանջում է, որպես իր հորից, որ այդ հայրը գա իրեն փրկի։ Այսինքն սրանք էմոցիաներ են։ Մյուս կողմից էլ տարածվել է, դա 90-ական թվականներից դեռ ՀՀՇ-ի ժամանակ, այդ հակառուսական քարոշչությունը գնաց եւ դա կապվում էր էլի Արցախի հետ։ Մյուս կողմից էլ էին ասում, թե հիշում եք, օրինակ, կար այսպիսի դրույթ, որ ժամանակն է, չգիտեմ, գնացքից թռչել, ժամանակն է սեփական ուղղությունը գտնել, դրա համար Թուրքիայի հետ հարցերը պետք լուծել, որ Եվրոպա դուրս գալ։ Շատերն են Եվրոպա դուրս եկել, թե ինչ են ստացել, դեռ չենք տեսել, չենք հասկացել։ Այսինքն այսօր էլ այս մի կողմից էլ ուրեմն այդ հակառուսականն է գնում ռուսացիացության ձևով։ Սկսում են կեղծ մեղադրանքներ ներկայացնել, որոնք անիմաստ են։ Դու ներկայացնում ես, չես ներկայացնում, Ռուսաստանը կա որպես ուժային կենտրոն, այլ ոչ թե մատրիոշկաների երկիր կամ, չգիտեմ, հայ-ռուսական դարավոր բարեկամության, քաղաքականության մեջ այդպես չի կարելի նայել։ Ռացիոնալ հատիկը այստեղ ո՞ն է, էմոցիաները դնում են կողքի։ Ռացիոնալ հատիկը տարածաշրջանում, եթե դու քաղաքական գործիչ ես, եթե քո երկրի շահերն ես ուզում պաշտպանել, դու պետք է տեսնես այս տարածաշրջանը, որը դարձել է հակադրության դաշտ այդ ուժային կենտրոնների, ինչպես են դասավորված եւ ինչպես կարելի է համադրել այդ տարբեր կենտրոնների, ուրեմն, հետապնդվող, նրանց կողմից հետապնդվող շահերը, եւ որ շահերն են, որ համընկնում են քո հետ։ Հիմա սա էլեմենտար թվաբանություն է, որ շահերն են, որ համընկնում են։ Եթե ասենք Ռուսաստանի շահերը հյուսիս հարավ այդ գիծը, Ռուսաստանից հարավային Կովկասով, Իրան եւ այնտեղ հնդկականցով, դա աշխարհակաղակական ձգտումն է Ռուսաստանի մի քանի դարվա ընթացքում։ Կան, սա մեզ ձեռք տալիս է, այդ հյուսիս հարավ գիծը կտրում է թուրանական արևմուտք, արևել գիծը, սա մեզ ձեռք տալիս է, թե ոչ։ Ձեռք տալիս է կամ պարսիկների հետաքրքրությունները, Պարսկաստանի, Իրանի շահերը մեզ ձեռք տալիս են, թե ոչ։ Այդ մարդիկ արդեն բացահայտ, առանց թաքցնելով ասում են, որ իրենք զորք են մոտեցնում սահմանին և թույլ չեն տալու սահմանների փոփոխություն, դրանից ավելի ինչ կարելի ասել։ Իսկ ինչպես է քո իշխանությունների վերաբերմունքը Իրանի կամ Ռուսաստանի քաղաքականության նկատմամբ։ Դե հիմա ասում են, տեսեք, Ռուսաստանը թուլացել է, տեսնում ենք ուկրաինական ճակատում ինչ է կատարվում, Խերսոնից են արդեն դուրս գալիս, բարդվում է, թուլանում է Ռուսաստանը, եւ հետեւաբար պետք է մենք նոր դաշնակիցներ գտնենք, մեր գլխի ճալը տեսնենք, Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորենք, քանի որ եթե ռուսական զորք էստեղից դուրս է գալիս անվտանգային
այդ անձրևանոցը վերանում է Ռուսաստանի, մենք հայտնվում ենք թշնամական Թուրքիայի հետ դեմարդեմ, նույն Ադրբեջանի, և այստեղ առանց դաշնակիցների հաշ չեն կարող լուծել։ Ռացիոնալ մոտեցում չէ խնդրին։ Գիտեք, այդ մոտեցումը կա, կարելի է հասկանալ, կարելի է հասկանալ, որ լավ, եթե դուք չեք ուզում Ռուսաստանի և Իրանի հետ այդ ուղղությամբ ասենք տանել քաղաքականությունը, գոնե հետևողականորեն ասենք արևմտամետ քաղաքականություն, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ դա արևմտամետ քաղաքականություն չէ, այլ արևմտյան քաղաքական արևմտության կենտրոնի կողմից թելադրանք է, որը բացարձակ մեր շահերի հետ չի համապատասխանում։ Այսինքն արևմտամետ, օրինակ ասենք, թե Միացյալ Նահանգներին դիմելով, Միացյալ Նահանգները կարող է լինել այն դեպքում, երբ որ նրանց քաղաքական շահերը դու հարմարեցնում ես քո ազգային պետական շահերին, բայց այստեղ ոչ թե տեղի ունենում ասենք, թե քո ազգային պետական շահերը ուրեմն առաջ տանել շնորհիվ հավաքական արևմուտքի, այլ քո իշխանությունը պահել այդ արևմտյան կենտրոնների շնորհիվ և կատարել, դրա համար էլ հետևողականորեն կատարել այն, ինչ որ քեզ թելադրում են, իսկ այդ թելադրածները քո պետությանը ձեռնտու չեն, շահեկան չեն, այդ մի կողմից, թե չէ ասենք, գիտեք, կստացվեր նորմալ բանավեճ քաղաքական, եթե ասենք դու ունես քո երկրում մի կուսակցություն, որը մտածում է, որ պետք է ուրեմն օգտվել, զարգացնել քաղաքական հարաբերությունները, ասենք, հավաքական արևմուտքի հետ, հիմնավորել, որ այդ հավաքական արևմուտքը այնքան քաղաքական ազդեցություն և ուժ ունի, որ կարողանա քո շահերը պաշտպանել։ Եվ մյուս կողմից էլ մարդիկ, որ ասում են, ոչ, հավաքական արևմուտքը չունի, ասենք, կարող է Ռուսաստանը, Չինաստանը կամ Իրանը, սա կլիներ նորմալ բանավեճ, բայց բանը նրանում է, որ իրականում այդ ամեն ինչը քողարկվում է ինչով, ասեցի, այսինքն ոչ թե այստեղ երկու այդ բևեռների վերաբերյալ բանավեճն է և քաղաքական քննարկումը, այլ ուղղակի, ոնց ասեմ, մի բևեռի կամայական հանձնարականները կատարելը, այսինքն դրացո լինելը, սրանք տարբեր բաներ են, սա երբեք պետության օգուտ չբերի։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի, թե ուրեմն Ռուսաստանը թուլացել է, էլ չի կարող, Ուկրաինային պարտվում է, ճիշտ ասած, այդ լրիվ կարելի հիմար մարդկանց աչքերին այդ տեսակ թոս փչել։ Ինչու՞։ Ինձ օրինակ բերեք, թե ինչ է նշանակում պարտվել, երբ որ դու այդ պետության տարածքի 1/5-ը գրավել ես, երբ որ արդեն միացրել ես քո պետությանը, փաստորեն Ռուսաստանը միացրել է հսկայական տարածքներ և բնակչության արդեն միացրել է Ռուսաստանի, Ղրիմը, Խերսոնը և այլ։ Բայց դուրս են գալիս, չէ՞, Խերսոնը։ Դուրս են գալիս, դե նայեք, պատերազմի տակտիկական խնդիրներ կան, այսինքն ով գիտի, թե ռուսական շտաբը ինչ է պլանավորել։ Կամ ասենք, հիշում եք, նույնը եղավ, երբ որ սկզբում արդեն Կիևն էր շրջապատված և հանկարծ հետ քաշվեցին, այսինքն ժողովրդը չի նայում, թե ինչի հետ քաշվեցին, որովհետև մանավանդ տարբեր արևմտյան ռադիոկայաններ և այլն էլ ասում են փախան, պարտվեցին և այլն։ Այնինչ այդ ժամանակ ուկրաինացիք արդեն Ստամբուլում հայտարարեցին, որ համաձայն են Ռուսաստանի բոլոր պայմանների հետ, նեյտրալիտետ, առանց միջուկային զենքի գոտի և այլն, այսինքն էլ ինչ կարելի էր, էլ ինչի շարունակել պատերազմը։ Եվ ռուսները, որպեսի վստահություն ներշնչեն ու հիմք տան այդ խաղաղությունների, հետ քաշեցին զորքերը, դա նշանակ ներկայացվեց որպես ուրեմն պարտություն։ Հիմա էլ նույն բանը արվում է, չի կարելի այս տեսակ փուչ դատողությունների վրա եզրակացություն անել, թե դա պարտություն է, սա ծիծաղելի է ուղղակի։ Լավ, հիմա մեր անելիքները այս պարագայում ինչումն է կայանում, փորձենք հասկանալ, հա, իշխանությունը ասում է, մեր արտաքին քաղաքականության նպատակը խաղություն հաստատելն է վերջնական, որը դուք գնահատում եք որպես թելադրանք արևմուտքի կողմից, ու լիբերալ շրջանակների կողմից։ Ընդդիմությունը ասում է, մենք պետություն ենք կորցնում այս ճանապարհով ընթանալով, և ամենասովորական միջին վիճակագրական քաղաքացին ուզում է հասկանալ, պլաններ կազմել, թե լավ, այս պետության մեջ ինչպես ապրի, ինչ է սպասվում շատ մոտ ապակայում։ Գիտեք, այդ արևմտյան կենտրոնները փայլուն
ուրեմն ռազմավարություն ունենք հարուստական։ Իսկ այն աշյանը մշակված մասնագետների կողմից, թե հոգեբանական, թե չգիտեմ, ինֆորմացիոն դաշտի ձևավորման, թե արտահայտությունների, թե կարծրատիպերի տարածելու, որ ասենք մի հասարակություն, որ առանց այդ էլ բարձր քաղաքական կուլտուրայով չի տարբերվում, կարել է հանգիստ մանիպուլյացիա ենթարկել։ Եվ դա անում է։ Մեկ այդ խաղաղությունն է, այսինքն այդ խաղաղություն ասելով դու միշտ իրենք շատ լավ գիտեն, որ դա այն կետն է, որ ցանկացած հայի վրա ազդում է, ցանկացած մարդու, ոչ միայն հայի։ Որտեվ տեսեք, այստեղ օրինական դիմությունը այդքան քարոշչություն է անում, չէ՞, ելնում է, խոսում է, քննադատում է, դատապարտում է, խնդիրները ներկայացնում է, հա, ճիշտ խնդիրներ է դնում խորքում, բայց այդ ընդդիմությունը չի հաշվարկում, որ ախր այս մարդիկ, որոնք եկել են, լավ, եկածներին այդ միտինգներին դնենք մի կողմ, նրանք, ովքեր մայթերին կանգնած նայում են կամ հեռուստատեսությամբ, սրանց սրտի կամ հոգեբանության մեջ դու են կետերին չես խփում, որ նրանք գան քո հետևից։ Այսինքն այդ մարդը ճիշտ է գալիս է, բայց նա ունի մեկ ներքին, արդեն բնազդի աշյանի հասած, այսպես ասած, տագնապ, մի հետաքրքրություն։ Շատերը դա դրա վրա չեն ուշադրություն դարձնել, դա մի տեսակ հին ինչ-որ վերացական բան է, կյանքի խնդիրը։ Այո, հայը այս վերջի 100 տարին ամենաքիչը, եթե չասենք ավելի, միշտ վախենում է ցեղասպանությունից։ Իր կյանքի անվտանգության համար է մտածում, իր երեխայի անվտանգության, իր ընտանիքի, իր բիզնեսի, գործի, մի խոսքով, եւ այնտեղ ինքը որ կանգնած է, այդ մի կետին են խփում։ Ասում են, հա, ճիշտ է, Արցախը այս հարցեր են, հարցերը, բայց ախր իմ համար կարևոր է, որ այդ վտանգները չլինեն։ Նա ենթագիտակցորեն սա է ընկալում եւ չի գնում։ Բա ինչ ասեմ, որ կա։ Հիմա տեսեք, 1988 թվականին, երբ որ սկսվեց Արցախյան այդ պայքարը, այն ժամանակ մարդիկ դուրս էին գալիս, դա ուրիշ Հայաստան էր, խորհրդային Հայաստան էր։ Եվ մարդիկ ելան, հազարներով էին ելնում եւ իրենց կամքն էին դրսեւորում, բայց արդեն ՀՀՇ-ի իշխանության գալուց հետո եւ այդ լիբերալ գաղափարախոսությունը տարածելուց, վերջին հաշվով դուք անցաք կապիտալիստական հասարակարգի, չէ՞, ապրելակերպի, շուկայական հարաբերություններ, այստեղ բացի քո կյանքի վտանգից ավելացավ քո ունեցվածքի վերաբերյալ տագնապը, եւ այդ ուրեմն հայրենասիրական գաղափարական կարգախոսները մղվեցին յետին պլան։ Այսօր դու չունես այն հանրությունը, որի ուրեմն գիտակցության մենտալիտետի, ինչպես ասում են, վրա կամ հոգու վրա ազդեն այդ կարգախոսները։ Այսինքն հայրենիք, Արցախ, հա, լավ, հայրենիք, բայց դա նրանց համար վերացական է, շատ վերացական է։ Իսկ եթե դու հարցը դնում ես, որ խաղաղություն ասում է իշխանությունը, բայց իրականում տանում է քո թե կյանքի, թե ունեցվածքի, թե քո այդ բիզնեսի, խոսքս մանը նաև խոշոր այդ գործերի մասին է, տանում է դրա կորուստի։ Եթե դու բացատրում ես, որ վերջին հաշվով, ասենք օրինակ Աջարիայի օրինակի վրա եւ հենց նույն Վրաստանի վրա, եթե դու ընտրում ես այդ թուրքական ճանապարհը, այսինքն արևմուտք, արևելք, ոչ թե հյուսիս-հարավ, թուրքերը վաղ թե ուշ շատ լավ քնքուշ խոսքերով քեզ հյուրասիրելով գալու են եւ այդ խլեն քո ձեռքից։ Իսկ երբ որ խլեցին քո տնտեսությունը, արդեն կյանքդ էլ կարող են խլել կամ ուղղակի քեզ քշել ես պետությունից։ Այսինքն սա է պետք բացատրել, հասկանալ։ Այդ ինչի՞ որ գնում եք Աջարը, ասում եք, այս սա թուրքերն են լսվել, ամեն ինչ թուրքերն է պատկանում, Շոտա Ռուստավելի Պողոտայի վրա արդեն թուրքական այդ ռեկլամներն են եւ այլն եւ այլն։ Այսինքն ուզում եք ընկնել նորից 1915 թվականից առաջ այդ թուրքը Հայաստանի, մանավանդ ոչ թե բուն Հայաստանը, այլ Թուրքիայի այդ արևմտքում ապրող հայերի վիճակի մեջ, եւ երբ որ, բայց կներեք, շատերը ասում են, որ թուրքերի հետ մենք շատ լավ էլ ապրել ենք, եկան խառնեցին, ռուսները մտան, չգիտեմ, հեղափոխություն արեցին, դա միշտ են ասել, եւ դա բոլշևիկյան քարոշչություն է, եւ ասենք թե, եթե հիշում եք 90-ական թվականների սկզբին, այդ նույն բոլշևիկյան քարոշչությունը, պրոթուրքական, որ այդ հակաթուրքությունը անելու անցավ, նաև հետագայում այդ նույն ՀՀՇ-ին։ Այսինքն մարդիկ այսպես են ասում, փողոցային բանով, ինչ ա եղել, որ թուրքերը կապրեն, էլի վատ կապրեն, բիզնեսը։
Սրանք դրամա, ես հաճախ եմ ինքս հարցումներ անցկացնել, մանավանդ այդ միջին, Վարսավիրանոցները, կաֆեները, այսա, նրանք դրանից դժգոհ չեն. Իսկ եթե մարդը հասկանում է այդ վտանգը սպառնացող, գոնե ասենք 30%-ը դրանց, եթե հասկանում է, արդեն սկսելով պաշտպանել իրը, իր կյանքը, իր երեխաները, իր ունեցվածքը, նա ուզի թե չուզի, որտեղ ուրիշ ճանապարհ չկա, գալու է ազգային և պետական շահերի պաշտպանությանը։ Այդ դեպքում նա կելնի, ոնց ասած, ոտքի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք դիվանագետ վերլուծաբան Վարդան Հակոբյանին, կհանդիպենք։